Սահմանամերձ Նախճևանիկում խաղող այգու հիմքն է դրվում, սա խորհրդանշական է, Արցախը շարունակելու է ապրելու զարգանալ անկախ հանգամանքներից, դրանում առավել քան վստահ է ISB գրուպի հիմնադիր ռուսաստանաբնակ բարերար Սմբատ Աբրահամյանը, տարիներ շարունակ Հադրութի շրջանի ցոր գյուղն էին վերականգնում, այն հայտնվեց թշնամու վերահսկողության ներքո, կորուստը մեծ է, որից սակայն չի ընկճվել բարերարը, ամեն ինչ սկսում են զրոյից, այս անգամ Ասկերանի շրջանի Նախճևանի գյուղում. ISB գրուպը ցորում, որ աշխատում է Հադրութի շրջանում։ Այս նույն գործն էինք անում, խաղող այգիներ էինք ցում, շատ մեծ ներդրում էինք արել դե պլաներում կար արդեն զավոտը գինու գործարան բացենք։ Գաղափարները, նպատակները շատ են։ Դրանք իրականացնելու հարցում Սմբատ Աբրահամյանը վճռական է տրամադրված։ Նրա առաջին քայլերն Ասկերանի շրջանի այս հատվածում ոգևորել են Նախճևանիկի բնակիչներին։ Համայնքի ղեկավարն է նշում, դժվարը սկսելն է, շատ դեպքերում օրինակը վարակի չէ դառնում։ Մենք պիտի շնացնենք մեր գյուղը, մենք ունենք այդ պոտենցիալը և հուսով եմ բնակիչներն էլ իրենց ուժը ներգդնեն իրենց գյուղի զարգացման համար և ապակառուցենք մեր գյուղի ապագան։ Խաղող այգու համար տեղանքը պատահական չի ընտրվել, խորհրդային տարիներին նույն այս հողատարածքից խաղողի առատբերք էին հավաքում, հերկվող դաշտն ուսումնասիրելու, ապա նաև խորհրդատվության համար բարերարը գինեգործության ասպարեզում ճանաչված մասնագետի է հրավիրել Ֆրանսիայից, Ժան Քրիստոֆ Վեյոնը նույնպես հավանություն տվեց, տեղի հողի որակն ու կլիման լավ նախադրյալ են խաղողագործությամբ զբաղվելու համար։ Մենք ընտրել ենք այն հողամասը, որը հիմի մենք ունենք, հիմի մեր մոտ է և ակարելի ասած ամենահարմար տարածքը էսի ենք համարել, 100-150 գեկտար մոտ այգի ենք ցելու, գինու գործարան ելնելու։ Խաղող այգին հիմնադրվում է վարձակալական հիմունքներով օգտագործող հողատարածքում, իսկ սեփականաշնորհած վարելահողերի 120 հեկտարը հակառակորդը 3 կողմից շրջափակման մեջ է առել, գումարած, որ օգման ջրի հետ խնդիր ունեն։ Համայնքի ղեկավարի հավաստմամբ, եթե այդ հարցերը լուծվեն, ապա գյուղն ու այստեղ ներդրում անողը հեշտ ու կարճ ժամանակում կհասնեն ցանկալի արդյունքի։ Ցանկացած գործնեություն տալիս է գյուղի ապագայի համար լավ առաջընթաց, աշխատատեղերի ապահովում, ինչու չէ նաև մեր արտադրած մթերքի կիրացնենք այս ծրագրով և հույսով եմ մարդիկ էլ շահագրգռված կլինեն իրենց հողում աշխատելու և բերք ստանալու համար։ Մենք պետք է հզորանանք, ժամանակակից սպառազինության բանակ պետք է ունենանք մեր անվտանգությունը ապահովելու համար, իսկ դրան առանց զարգացած տնտեսության անհնար է հասնել։ Բարերար Սմբատ Աբրահամյանը հուսով է, որ իր քայլը օրինակելի կդառնա շատերի համար։ Մենք այստեղից չեն գնալու, մենք ուզում ենք մեր հողի վրա աշխատենք, այս գործը սկսում ենք և հետագայում արդեն գյուղի հետ կապված գործեր են կանալու։ ISB գրուպը այստեղ միայն գյուղատնտեսությամբ չի զբաղվի, նպատակադրված է մոտ ապագայում Նախճևանիկի հարևանությամբ փոքրիկ ավան հիմնադրել, իսկ գյուղում նաև եկեղեցի կառուցել։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր։